այս պարը պարել եմ Պետրոսի հետ, ուզում էի ճիշտ ասած իր հետ պարեի, որովհետև միշտ հավանել եմ իր պարը։ Շատ ուրախ եմ, որ աշխատում եմ Լուիզայի հետ։ Շատ հեշտ է աշխատել, երեք 6 ժամ պարապել ենք ու մի վարկյան չեմ զգացել, որ հոգնածություն կա կամ ու 3 րոպե պարենք դրել։ Պարոնի դրամատիկ պատմություն, ես պարելու եմ մի կնոջ տեր, որը որ հիվանդ է ռակով, բայց վերջում մենք շատ լավ է լինում։ Պետք է պարի մեջ ներկայացնեմ այդ իր ցավը, իր տանջանքը։ Իրոք շատ ազդեցիկ է։ Խուր պարա ինքը, բայց ուրախություն շատ կա մեջը, որովհետև ինքը կյանքի մասին է, մարդու պայքարը, մարդու սերը կյանքի հանդեպ։ Միշտ պետք է պայքարել, որովհետև կա հույս, որը որ մեզ կօգնի վերջում, անպայման։ Սա իմ կյանքի պատմությունն է, պատմություն, որ կարող է լինել ձերը, այն ստիպեց ինձ սիրել, բուսալ և հավատալ։ Չհանձնվել, պայքարել և ապրել։ Ես ապրում եմ, մարդիկ, ես սիրում եմ այս կյանքը, դուք էլ սիրեք և կապրեք։ Պետրոս և Լուիզա։
Luiza Petros. Ապրեք։ Շնորհակալություն։ Բրավո։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Ուրեմն մենք ականատես եղանք մի փոքրիկ դրամատիկ ներկայացման, պարի լեզվով ասած, և ենքան ցայտուն, ենքան պարզ էր ամեն ինչ ասած, որ այն բառերը, որ օգտագործվել էին, մինչև անգամ դրա կարիքը չկար։ Շատ գեղեցիկ համար, շատ արտահայտիչ շարժումներ, որոնք դու կարողացար շատ գեղեցիկ հաղթահարես, և ամենակարևորը շատ հուզիչ էր, որ դայք բարությունը, սերը ինչ մեծ բաներ կարող է փոխի մարդկանց կյանքում, ուրեմն պետք է լինենք իրար նկատմամբ բարի ու փորձենք անպայման օգնել։ Իսկ համարը կատարված էր ինձ համար լիարժեք 100%-ով, ես շնորհավորում եմ քեզ։ Դու լուրջ նվաճում կարող ես գրանցել կողքին այս բարի կատարումը։ Եվ խնդրեմ։ Շատ հուզիչ համար էր, շատ գեղեցիկ էր։ Իրոք, այդ բարերի կարիքը չկար, քանի որ դուք մարմնով ամեն ինչ արտահայտում եք ու պատում եք այդ պատմությունը, դրա կարիքը չկար։ Շնորհավորում եմ, շատ լավ էր։ Վարդուհի։ Ինձ համար հրաշալի դուետ էր, հրաշալի կատարում էր, գրեթե անթերիմ։ Ես վաղուց էի սպասում Լուիզայի կերպարնափոխմանը և նա կարողացավ մեկ համարի մեջ երկու կերպարով ներկայանալ։ Պետրոսի մուտքը հրաշալի էր, ուղղակի Լուիզային նորովի և յուրովի փորձեց ներկայացնել։ Այսօր Լուիզան էլ ավելի կանացի էր, էլ ավելի զգացում էր, որ աշխատած համար, զգացում էր, որ մի հոգի չի բեմադրել, 4-5, 10 հոգի են աշխատեքո վրա, և արդյունքը ակնհայտ էր։ Եվ ի դեպ 2016 թվականին Ռիո դե Ժանեյրոյում, եթե չեմ սխալվում, սպորտային պարերը օլիմպիական խաղերի մեջ կարող է ներգրաված լինել, այդ ձեր զույգը հանգիստ կարող է ես համարով պարել և Հայաստանը ներկայացնել։ Ահա, մտածեք այդ ուղղությամբ, Լուիզա։ Սերգեյ Դանելյան։ Տեսնենք, հուզվեց արդյոք Սերգեյ, Առաջի անգամ, որ ասեցի, որ այսպես շատ բետոնային նյարդային համակարգ ունեք, հիմա ես մի փոքր փոխեմ, որովհետև այստեղ էմոցիան զգացվեց իսկապես, և համ էմոցիակար, համ էլ ձեզ չէիք կորսնում ձեր դժվար պահերին էլի, շատ գնահատելի էր այդ ամեն ինչը։ Եվ ես անգամ հուզվեցի, իսկական այդ խոսքերը, դա սարսափելի էր այդ խոսքերը, որ սկզբից ոնց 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 գավառային ինչ-որ տեսվում, ասենք մենք սա ապուշել չենք հասկանում, պիտի ասվի, որ հիմա պարում են, հիմա սիրում են, բա բացարձակ չեմ ընդունում այդ լեզուն, հա, բայց պարը իրագե հոյակապ էր և իսկապես շատ հետարքի դու էր, շնորհակալություն։ Շնորհակալություն, Սերգեյ։ Լուիզ, պարզա, պարը հիվանդ կնոջ մասին էր, ով հաղթարեց, հա, հիվանդությունը, ինչ կասես, բավականին շատ մարդիկ կան, ովքեր վախենում են, չի գիտեմ, քաղցեղից, մահից, չի գիտեմ, ծերությունից և այլ են, դու ինչ կուզեիր, որ ինչ չլիներ երբեք կյանքում։ Ես այս պարով ինձ թվում արդեն ամեն ինչ ասեցի։ Շնորհակալություն։ Լուիզա և Պետրոս ճանապարհում են։ Պետրոս և իարկե գոգա։ Պապահարությունները և բրավոները չեն դադարում, բայց հարցս ուզում եմ Պետրոսին ուղել, Պետրոս հարցս ուզում եմ քեզ ուղել, դու առաջին անգամ էիր պարում Լուիզայի հետ և որպես մասնագետ ինչը կգնահատես նրա մեջ, որպես մարդ, որպես պարող։ Շնորհակալ լինելը ամեն առաջի հերթին ու բարձր մարդկային երևույթը, որ ունի Լուիզան, լավ մարդ ամեն առաջին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, քեզ որ պարեցիր իմ հետ։ Բոլորին շնորհակալ են, հիմա ուզում ենք ձեզ էլ գնահատականների համար շնորհակալ լինել, հարգելի ժյուրի, խնդրեմ։ Գևորգ։ Տասը։ Վարդուհի։ Տասը։ Սերգեյ։
Տասը։ Գագիկ։ Տասը։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, չէ՞, Լուիզա։ Շնորհակալ ենք։ Այո, շնորհակալ ենք։ Հարգելի հեռուստադիտող, վերցնում ենք հեռախոսները և քվիարկում ենք Լուիզա և Գոգա և Պետրոս զույգի հերթական համարն է 01։